2023-ի տեղահանումից հետո մենք արցախցիներս կորցրել ենք մեր ամանորյա հրաշքը։ Երազանքներն այլևս զգուշորեն ենք պահում, իսկ տարին ամփոփելու փոխարեն խոր հոգոց ենք քաշում եւ ասում, որ եւս մի տարի անցավ Արցախից հեռու։ Կեսգիշերին տարեմուտի ղողանջներից առաջ հիշեք բոլոր նրանց, ովքեր անմահացել են հանուն մեզ։ Նայեք ձեր կողքին ապրող գաղթականին եւ ձեր մաղթանքներին եւս մեկը ավելացրեք՝ տունդարձը։ Իսկ ինչ մաղթեմ ես ձեզ, որպես գաղթական վերադարձ եմ փափագում, որպես հայ ուզում եմ ունենալ ամուր եւ հզոր Մայր Հայաստան։ Արցախը մի քիչ էլ կդիմանա, որովհետեւ իր հողում ամփոփված տղաների մարմինները շարունակում են պայքարել հայկականության համար։ Թող 2026-ը լինի արժեքների վերագնահատման տարի։ Թող 2026-ն իր հետ հարատև խաղաղություն բերի։ Շնորհավոր գալիք 2026-ը, շնորհավոր գալիք Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։